Պարոն Այվազյան, շաբաթ օրը կառավարությունում Հովիկ Աբրահամյանի հետ են հանդիպել ազգային ժողովի պատգամավորները, այդ թվում նաև դուք, քննարկելու կոռուպցիայի դեմ պայքարի հետ տարվող աշխատանքները, անձամբ առաջարկներ ներկայացրել եք, թե ոչ, և ձեզ որքանով արդյունավետ կլինի այդ։ Բոլորն են ներկայացրել, հստակ ասեմ, կոնկրետ իմ առաջարկությունները եղել են, եթե իմ հիշողությունը չի դավաճանում, 3 ուղղությամբ։ Համենայն դեպս առաջի առաջարկությունը դա վերաբերվում է սոցիալական ոլորտի անհրաժեշտ ապրանքատեսակների, իմս ավելի շատ վերաբերվել է մենաշնորների հետ կապված խնդիրը, առաջի անհրաժեշտության ապրանքների գնային վերահսկողության հստակ մեխանիզմի ձևավորում, որովհետև պետք է մենք հստակ հայտարենք այն 30-35 տեսակի առաջի անհրաժեշտության ապրանքատեսակներ և նրանց նկատմամբ իրականացնենք հստակ վերահսկողություն, որպիսի որևէ մեկ, այսպես ասած, հակամենաշնորային, հակադեմպինգային կամ այսպես ասած որևէ կամ գների անարգի բարձրացում կամ պայմանավորվածություններ այդտեղ տեղի չունենան։ Սա մեկ։ Երկրորդ խնդիրը պատասխանատվության հակակշիռների մեխանիզմների ստեղծում և հստակ պատասխանատվության մեխանիզմների ամրագրում, որտեղ մենք բազում անգամ տեսնում ենք, բազում անգամ հայտարարություններ են լինում, բազում անգամ օրենսդրական նախաձեռնություններ են լինում, որոնք օրենսդիրների, ասենք, հեղինակները շատ դեպքերում մասնավորապես խոսքս վերաբերում է գործադիր իշխանության ներկայացուցիչների, ասենք մշակված օրենսդրական փաթեթը, որը ասում են, որ հստակ աճ կարձանագրվի, հստակ մենք եկամուտներ կունենանք, բայց մենք տարեվերջին տեսնում ենք, որ նմանատիպ որևէ խնդիր տեղի չի ունենում, ուստի ներկայացրել են, որպեսզի հստակ նրա հետ կապված մարդիկ, այսինքն եթե բերում է ինքը հիմնավորված փաթեթ և ինքը հիմնավորված փաթեթը ինքը ներկայացնում է, որ սա կունենա տնտեսական նմանատիպ այս կանաչ և այլն և այլ այս պարագաններին, և մենք ռեժիմների են կրում, ուստի պատասխանատվության մեխանիզմը հստակ բարձրացում։ Արդյունավետության տեսակետից, որքանով սրանք կարող են կյանքի կոչվելի վերջը կառավարության համար, թե կառավարության ղեկավարի գաղտնիք չեն, թե ովքեր են տնտեսության մեջ մենաշնորել այդ 35 ապրանքատեսակները, ենթադրենք, միթե իշխանությունը կգնա իսկապես կտրուկ քայլերի և պատասխանատվության։ Դե եթե չգնա, նշանակում է ոչ մի բան էլ կմնա հայտարարության տարբերակ։ Ինչ է կարծում, մինչև հիմա չէին եղել նմանատիպ հայտարարություններ, բայց կյանքի չէին։ Եթե կա հստակ քաղաքական կամքի առկայությունը կա, դեֆակտո հիմա պետք է մեխանիզմները մշակեն։ Եթե մենք ասում ենք, թե գիտեք, ինչ կա, մեր երկրում կա մոնոպոլիաներ կամ գերիշխող դիրք ունեցող, եթե մենք օրենքով թույլ ենք տվել, որ այդ գերիշխող դիրք ունենա, հիմա ինչ է առաջարկում, որպես այսպես մոտավորապես նայելով մենք գնանք ասենք սեց, այսինքն մեխանիզմների մշակումը անհրաժեշտ, ճիշտ է, ոչ թե մշակումը պետք է, մեխանիզմների կիրարկումը անհրաժեշտ, եթե պետք է օրենսդրական փոփոխություններ, նրանք են անհրաժեշտ, հասկանում եք, օրինակ ասենք ես ինձ ասում եք ինչ եք առաջարկում, ես ինչը որ առաջարկել եմ, ես դրանց հստակ իրականացման մեխանիզմները կարելի է շատ կարճ ժամանակամիջոցում են ներկայացնել, եթե կա կլինի նմանատիպ ասենք գործառույթներ, կնանք հստակա իրականացնել։ Վարչապետը կարող է սկսել ինքն իրենից։ Իսկ ինչու ոչ։ Իսկ ինչ է ձեզ թվում, դե օրինակ ասենք նույն Վարշավայի բիզնեսները, դրանք անօրինական բիզնեսներ են։ Չէ, մարդկանց, որ դու մի քիչ բան ես ասում, այս մարդիկ փորձում են բան մանկալ, օրինակ ասենք ես ենացած անգամ ասեցի, օֆշորների մասին ասում եք, բայց կներեք, եթե ապտեկայի կներեք կամ տեղական տնօրենի անուն ազգային օֆշորում գտնում եք ու մի համար գրում ենք, թե վայաման ես ինչա, չի կարելի։ Ինչ գրում են դուք ունեք։ Հա, ես ունեմ այդ կազմակերպությունը մասին, որ օֆշորում չէ։ Այդ կազմակերպությունը 54 միլիոն դոլար Հայաստան է բերել։ Հիմա այդ նույն կազմակերպությունը կառաջարկեմ, իրանք թող 1 միլիոն դրամ բերեն։ Փոխանակ թերթերում գրելու փոխարեն։ 54 միլիոն դոլար Հայաստան է բերել գումար։ Ընդհանրապես ես որպես կանոն Այվազյան Վարդան այդ գործնեության արդյունքը, որը որ հարակցովարել ենք, 130 միլիոն դոլարից ավել գումար են բերել։ Դե որը մեկը պետք է կարամ գումարով ցույց տամ, Հայաստանի Հանրապետություն, ոչ թե ստեղից տարել, սա իմ միջայլոց։ Հիմա ասում եք, մեխանիզմն է պետք, եթե կա բանկային հաշի բացելու հնարավորություն որևէ միտեղ, դուք ոչ բան չեք գզում, չէ՞, որովհետև որ մեկը Վրաստանում բացում է, ոչ մեկը չի ասում, վայաման բացեց, եթե ընդեղ են բացեց, ես այլ բան եմ ասում, մեխանիզմերն են պետք, եթե դա քաղ ծառայող, եթե պետական պաշտոն է և ինքը հայտարագրում չի տվել, դա լրիվ այլ հարց է, դա չպետք է մեկը մյուս հետ, բայց չի կարելի թացուչորի հետ խառնել։ Պետք է դուք հստակ մի հիմա ասում եք բիզնես է ինքը անում, չէ՞, ես չգիտեմ նախ ինքը բիզնես անում, թե չի անում, ինքն էլ այս Հայաստանի Հանրապետության քաղաքացի լիարժեք, իր բարեկամներն ու իր ընտանիք երեխեքներն են, չէ՞, այստեղ մարդիկ բիզնես են անում, եթե բիզնես օրինական դաշտում է, շահերի բախման մեջ չի գտնվում, հակակշիռների մեխանիզմը պետք է ստեղծվի, այն ժամանակ փաստը պետք է տեսնեք, իսկ եթե մարդը նորմալ ձևի անում, դուք իրան ասում եք, թե այ դուք սենց է կարելի լավ ապրելը, վատ բան է,
կներեք։ Իսկ հարկային օրենսգրքի հետ կապված մասնագետները նշում են, որ 200 000-ից մինչև 1 միլիոն աշխատավարձ ստացողների գլխին է ստեղության կոտրվում այս փոփոխությունը, դուք ունեք նման մտավախություն։ Նախագծի մեջ 3 ուղղություն կա, որ մինչև այդ շեմը, որին նշեցիք, դեռ իշնում է, խոսքը եկամտահարկի մասին է գնում, մինչև այդ շեմը, այդ շեմից բարձրացած մինչև 1 միլիոնը բարձրանում է եւ իշնում է 1 միլիոնից ավելի շատ։ Հիմա մենք քննարկում ենք փուլում ենք դրամարը կազմած աշխատանքային խումբը։ Այսինքն հնարավոր է փոփոխության ենթարկվի, որովհետեւ դժգոհ։ Ոչ, բայց ինչի՞ համար ենք աշխատանքային խումբ, ենք աշխատանքային խումբով նստում միայն, ասենք այդ տեղ խոսելու։ Շատ ու շատ օրենքներ դուք գիտեք, որ մեր մոտ փոփոխվում են։